Allons ensemble découvrir ma liberté. Oubliez donc. Ֆրանսիական ռիթմերի գույնն անհայտ է, երանգները հստակ բաժանվում են միայն մուտքից այն կողմ։ Մեկ շաբաթ բազեն հանգիստ առավ ծաղկաձորում, երագույն հավաքի ճակատներն իրարից առանձին պատրաստվում են վերջին ցուցադրական ելույթին։ Գրեթե վստահ ենք, որ մշակութային մյուս բոլոր միջոցառումներում կարմիր ճակատն է հաղթելու։ Նարնջագույն ճակատում չեն հանձնվում, նորաձևության մրցույթում առաջինն են ուզում լինել, հատկապես որ կարևոր հյուրի են սպասում, ցուցադրությունը նախագահ Սերժ Սարգսյանի ներկայությամբ է լինելու։ Օրնակ ես շորը մի կեշերվա մեջ եմ կարել։ Կարևոր ելույթից առաջ մասնակիցները հանգստանում են, փորձված է մաֆիա խաղից լավը չկա։ Մաֆիան ասում է առաջին համարի մոտով։ Ներճակատային մրցակցություն չկա, բայց ճակատից դուրս ընկերությունը, ընկերություն մրցույթը մրցույթ։ Պետք է նարժագույններին կրենք, որտեղ իրանք շատ-շատ առաջ են մեզնից։ Նարժագույն միշտ առաջ։ Նարժագույն։ Բազեի 11-րդ հավաքն ավելի շատ երիտասարդների բերես ծաղկաձոր, քան անցած տարիներին։ Ավելի քան 500 երիտասարդներ բաժանվել են 45 ջոկատների, որքան էլ մրցեն, գաղափարը մեկն է։ Իրականում լավ հարթակ է տարբեր մարզերի ներկայանալի երիտասարդներին իրար հետ ծանոթանալու, հավաքվելու մեկ ընդհանուր գաղափարի շուրջ։ Նախագահ Սերժ Սարգսյանը տեղում է բազեականներն ուժերն են փորձում, հաղթողի պատվանդանին յուրաքանչյուրն է ուզում կանգնել։ Մրցույթից դուրս ընկերական խաղ նախագահի հետ։ Մրցման հարթակները սպառված են, բազեականներն ու նախագահ Սարգսյանը մեկ սեղանի շուրջ են հավաքվում։ Երիտասարդներին ամեն ինչ է հետաքրքիր։ Ասոցացման համաձայնագրից մինչև Մաքսային միություն եւ նախագահական ընտրություններն Ադրբեջանում Հայաստանի համար ով է առավել նախընտրելի թեկնածուն։ Որպես հարևան, մանավանդ որպես բանակցային գործընկեր, մեզ միանշանակ ձեռնտու է ժողովրդավար ղեկավար։ Բայց եթե այս հանգամանքը մի կողմ դնենք, հարցի տուր պատասխանը հետևյալն է. Մեզ համար երևի ամենաձեռնտու հանգամանքը կլներ այն, որ գործող նախագահ Իլհամ Ալիևը հաղթեր։ Մենք անկախ նրանից, որ դժվարին, բայց երկար ճանապարհ ենք անցել, բանակցային ճանապարհ ենք անցել, և գրեթե ուրվագծվել է խնդրի լուծման ճանապարհը։ Գոնե Մինսկի խմբի համանախագաների առաջարկած սկզբունքները հրապարակավ ընդունվել են, դրանց շուրջ 4 տարի ակտիվ բանակցություններ ենք վարել։ Ճիշտ է, հիմա ես չէի ասի, որ բանակցային պրոցեսը շատ ակտիվ է ընթանում, բայց այնուհանդերձ բավական ճանապարհ ենք անցել։ Եվ եթե ընտրություններից հետո Իլհամ Ալիևը կարողանա կանգ դրսևորել և վեր կանգնել իր այդ մոլուցքից հայատյացության, ես կարծում եմ ես համար ամենաընդունելի նախընտրելի տարբերակը դա է։ Հարց հնչեց նաև պատերազմը վերսկսելու մասին Ադրբեջանի սպառնալիքներին, մեծ քանակությամբ սպառազինություն ձեռք բերելու մասին հայտարարություններին։ Սերժ Սարգսյանն ընդգծեց, սպառազինություն ունենալը չի կարող հաղթանակի երաշխիք լինել։ Երբ հարցերը սպառվեցին, նախագահն ու բազեականները մոտեցան բեմահարթակին։ Բազը 2013-ը եզրափակվեց տոնական համերգով։ Նելի Հարությունյան, Անդրանիկ Մամիկոնյան, Արմնյուս։